varchapet, kartsum derievs chen pokhum mer plannere, vorovhetev kirkin ankam, inchpes nshets Paun Torosyan-a, entanur armamb sharjanaka konkret e yev menk unetsel enk naev hivandanotsum bahakanin lurch khntir yev entegel քիչ թե շատ շրջանակը կոնկրետ է, այնուամենայնիվ դինամիկայից կախված վարակի տարածման մեր որոշումները կարող են փոփոխվել, դեռևս կարծում եմ նման փոփոխությունների կարիք չկա, բայց մոտակա օրերի թվերը նաև այն շրջանակ անձանց, ովքեր որ մոտ որ դրական կհաստատվի, մեզ թույլ կտա արդեն վերջնական որոշումներ կայացնելու։ Այս պայդրությամբ մենք գնում ենք դեռևս այն տրամաբանությամբ, որ մայիսի 4-ից էականորեն փոփոխվելու է տնտեսական գործունեության տեսակների վերաբերյալ պարետի որոշումը և էական ոլորտներ բացվելու են պարտադիր կանոնների պահպանմամբ, և դեռևս այլ որոշում չկա, այնուամենայնիվ, ինչպես և քննարկել ենք, շարունակելու է փակ մնալ ամբողջ կրթական համակարգը, համալսարանները, դպրոցները, և այս տարին ավարտելու ենք առանց այդ տեսակի գործունեության, բացի հեռավարից ուրիշ տեսակի չի լինելու այդ գործունեությունը, դեռևս էական սահմանափակումներ են գործելու մշակույթի և զվարճությունների ոլորտում և մի քանի այլ ոլորտներում, բայց ընդհանուր առմամբ մշակող արդյունաբերության ոլորտը վերագործարկվելու է, վերագործարկվելու են խանութներ որոշ տեսակի, և այս առումով փոփոխություններ չունենք։ Գիտեք, ես երեք հաշվի